Մեկին գալցան մի քանի հարցեր ունեմ։ Առաջինը օրենքի 10-րդ հոդվածի համաձայն պահանջվում է նաև որ թեկնածուն չպետք է տարապի այն հիվանդություններով, որոնք խոչընդոտում են դատավորի պաշտոն նշանակմանը։ Ես այս փաթեթում ուղղակի չտեսա այդպիսի տեղեկան կամ փաստաթուղթ, բացարձակ նորից եմ ասում, կապ չունի, պարզապես օրենքի պահանջն է, հա, որ բայց այդ փաստաթուղթը չկար այս փաթեթում։ Երկրորդ հարցը վերաբերում է հետևյալին։ Պետական և ծառայողական գաղտնիքին տիրապետելը Հայաստանի Հանրապետությունում կարծեք թե դարձել է ամենօրյա դրսևորման առարկա։ Արդյոք ձեզնով երբևէ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը օրինակ հետաքրքրվել է, թե ոչ, այդ թվում նաև հնարավոր պետական գաղտնիքի ապագա տիրապետման, ծառայողական գաղտնիքի տիրապետման առումով որևէ փաստաթղթեր ներկայացրել եք դուք գերատեսչությանը, թե ոչ։ Երրորդ հարցը վերաբերում է ձեր անցած ճանապարհին և այն քաղաքականությանը, որ հիմա որտեգրված է Հայաստանում հակակոռուպցիոն ոլորտում։ Դուք մատնանշեցիք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, հակակոռուպցիոն կոմիտեն և դատարանները և այլն։ Ըստ ձեզ, այս ձեր հանձնաժողովը, եթե դուք ընտրվեք հանձնաժողովի անդամ, առաջին կարևոր խնդիրներից մեկը անմիջականորեն զբաղվել հրապարակված կամ ներկայացված հայտարարագրերի բացահայտմամբ, տեղեկությունների հավաստիության ստուգմամբ և այլ և այլն։ Ո՞ր առաջնահերթ պետական մարմիններն եք համարում, որ պետք է ստուգեք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ, պարոն Մինասյան, ես փաստաթուղթը ներկայացրել եմ, մի շարք հետազոտություններ եմ անցել, երևի Տիկին Տիգրանյանը կասի ավելի ճիշտ, թե ինչի փաստաթուղթը չկա, բայց ամեն դեպքում բոլոր մարմիններով անցել եմ և այդտեղ փաստաթուղթը առկա, հիվանդություններ կարծես թե չունեմ, ինչպես նշվում է։ Պետական ծառայողական գաղտնիքի հետ կապված հարցրեցիք ազգային անվտանգությունը արդյոք ինձնով հետաքրքրվել է, թե ոչ, ես երևի չէի իմանա, եթե ինձնով հետաքրքրվեին, բայց ամեն դեպքում չգիտեմ ինչքանով է հրապարակման ենթակա, բայց ես տվյալների հասանելիություն ունեմ գաղտնիության ռեժիմին ենթադրվում, որ այո, բայց գաղտնիության ռեժիմի ունեմ և իմ տվյալները տրված են իրենց։ Հայտարարագրերի բացահայտման հետ կապված օրենքով կան 2020 թվականին ընդունվեց դատական օրենսգրքում փոփոխությունը, որով սահմանվեց առաջնահերթությունները, դրա հիման վրա սահմանադրական դատային դատավորների հայտարարագրերը ստուգվել են, վարձագույն դատական խորհրդի դատավորների հայտարարագրերը ստուգվել են, երրորդ առաջնահերթությունը 2 տարվա ընթացքում պիտի ստուգվեին բոլոր գործող դատավորների հայտարարագրերը և նրանց ընտանիքի հայտարարագրերը, և այս առումով կարծում առաջնահերթությունը պարզ է, դա նաև Եվրամիության հետ կնքված պայմանագրի մի մաս է կազմում, որ դատավորների հայտարարագրի ստուգումը, և այդ նախապայմանի իրագործման առումով որպես առաջնահերթություն դատավորների հայտարարագրերն են։ Մյուս մասով ուզում եմ շեշտել, որ ես խոսքիս մեջ ասեցի էլեկտրոնային հայտարարագրման համակարգի վերաբերյալ բացթողումը, որ դեռևս գործարկված չէ, երբ լինի համակարգը, ինքնուրույն համակարգը կվերհանի բոլոր ռիսկերը, կարմիր դրոշակները, և արդեն առաջնահերթ կարողանանք տեսնել, որ մասում են խնդիրները։ Դրանից բացի արդյոք որ ոլորտներում պետք է մենք ինքներս սահմանենք առաջնահերթություն, կարծում դա ես միանձնյա չեմ կարող որոշել, հանձնաժողովի որոշման առարկա է, բայց հանձնաժողովը հայտարարագրերը ստուգում է հետևյալ մեթոդներով՝ տվյալների արժանահավատություն, լրացման պահանջներ և ԶԼՄ-ներում և այլ հրապարակումներում առկա տվյալներ, այնտեղ 5 պահանջ կա, բայց ԶԼՄ-ներում ցանկացած տեղեկատվություն, որ կա հայտարարագրերի հետ կապված կամ կան դիմումներ, կան խնդիրներ բարձրացված, դրա վերաբերյալ հայտարարագրերը հանձնաժողովը իրավասու է և պարտավոր է ստուգել։ Դա էլ կարծում եմ կլինի երկրորդ առաջնահերթությունը։ Արձագանք, պարոն Մինասյան։ Երբ ասում է հետաքրքրման առումով, ազգային անվտանգության նկատի ունեի, դուք հրավիրվել եք այդ ծառայություն, արդյոք ներկայացվել եք տեղեկատվություն, թե ոչ, սրա մասին է խոսքը գնում։ Երկրորդը, երբ դուք ասում եք առաջնահերթությունների համատեքստում, տեսեք,
Ակնհայտ է, չէ՞, որ կոռուպցիան նախ եւ առաջ այնտեղ պետք է փետրել, որտեղ կա հնարավորություն եւ իրավասություն, այսինքն որոշումների կայացման մակարդակում, այսինքն ըստեղության իշխանության մոտ։ Իսկ իշխանության ամենամեծ ռեսուրս տիրապետողը ովքեր են, գործադիր իշխանությունն է։ Այսինքն առաջնահերթության տեսակետից կարծեք թե պետք որ խնդիր չառաջանա, նախ ստուգել դա, հետո անցնել հաջորդին, հա, ասենք պատգամավորի դերակատարությունը այնուամենայնիվ կարող է շահերի բախման տեսակետից որոշակի ռիսկեր պարունակի, բայց այն դրսևորումը չի ունենա ինչ-որ բան։ Եվ վերջինը, ընդդիմության դերակատարության մասին կուզենայի ձեր մոտեցումը ներկայացնեք հակակոռուպցիոն պայքարի շրջանակներ։ Նկատի ունեք մրցութային խորհրդի համատեքստում հարցը, որ հղեցիք ընդդիմության։ Շատ լավ, շնորհակալություն, ազգային անվտանգություն երբևէ չեմ հրավիրվել, ձեր երկրորդ հարցի մասով, երկրորդ պնդման մասով, առաջնահերթությունները կարծում եմ, այո, իշխանության կայացման գործադիրի հետ կապված առաջնահերթության հարցը առկա է, բայց չեմ հասարում նաև մյուս ոլորտներում, այսինքն այն, որ ազգային ժողովի որոշումներ ինքնուրույն չի կայացնում և գործադիրի մաս չի կազմում, չի նշանակում, որ ազգային ժողովի հայտարարագրերը, պատգամավորների հայտարարագրերը առաջնահերթություն չպետք է լինեն, և ցանկացած այլ անկախ մարմինների ևս նույն հաշվեքնիչ պալատի և այլ կենտրոնական դրական հանձնաժողովի, ուզեմ ասել, որ առաջնահերթությունները շատ են, դրա համար քանի դեռ համակարգ առկա չէ, որ ինքնուրույն վերկհանի այդ խնդիրները, փուլ առ փուլ հանձնաժողովը կգա այն դիրքորոշմանը, թե որ ոլորտներն է պետք, բայց գործադիրը իհարկե ուշադրության կենտրոնում է և կարծում եմ օրենսդրին էլ պետք է լինի ուշադրության կենտրոնում։ Երրորդ մասով ընդդիմության դերը շատ եմ կարևորում, բայց Տիկին Տիգրանյանը արդեն նշեց, ինչպիսի խնդիրներ էին առկա, երբ մենք նախագիծը մշակում էինք, նախնական ընդդիմության դեր դրված էր, բայց երբ հասկացանք, որ որևէ կերպ չի կիրառվում, արդեն հետագայում փոփոխություն կատարվեց, ես կարծում եմ, որ ազգային ժողովի խորհրդի շրջանակներում ևս ընդդիմություն կարողանա այնպիսի թեկնածու առաջարկել, առաջադրել, որ խորհուրդը հենց այդ թեկնածուին ընտրի, բայց այդուհանդերձ երկու մոտեցումը կա, կամ երեք խմբակցությունները միանգամից ներառում են, առաջարկում են այնպիսի երեք խմբակցություններից մեկը առաջարկում է այնպիսի թեկնածություն, որը թույլատրելի և ընդունելի է երեք խմբակցությունների համար։ Խնդրում եմ միտքը լրացնեք հաջորդ հարցի ժամանակ։ Երեք խմբակցությունների համար։ Հաջորդ հարցը։